Սիրիայում գտնվող միջազգային կարմիր խաչի նախագահ Ջեյքոբ Քելենբերգերը Դամասկոսում հանդիպել է երկրի արտգործնախարար Վալիդ Ալ-Մուալլեմին, ինչպես հայտնի է Սիրիայի նախագահ Բաշար Էլ-Ասադը հայտարարել է, թե ընդունել է Քոֆի Անանի ճգնաժամից դուրս գալու 6 կետերից բաղկացած ծրագիրը, որի համաձայն ենթադրվում է, որ մինչև ապրիլի 10-ը անվտանգության ուժերը պետք է դուրս բերվեն ապստամբ խմբավորների կողմից վերահսկվող տարածքներից։ Հիշեցնենք, որ նախորդին Արաբական լիգայի կազմակերպությունը որոշել էր ֆինանսական օգնություն տրամադրել ապստամբներին, միաժամանակ ԱՄՆ-ն իր կողմից 12.5 տասնորդական միլիոն դոլարի լրացուցիչ աջակցություն է խոստացել։ Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններին հանրապետական թեկնածուն ամենայն հավանականությամբ կլինի Միթ Ռոմնին, ով ըստ նախնական հարցումների այս շաբաթ կայանալիք ներկուսակցական ընտրություններում հաղթանակ կտանի ևս 3 նահանգներում։ Նրա հիմնական ընդդիմախոսը Փենսիլվանիա նահանգից նախկին սենատոր Ռիկ Սանտորումը հայտարարել է, թե շարունակելու է պայքարը չնայած Ռոմնի զգալի առավելությանը։ Կալիֆոռնիայի Օքլենդ քաղաքի ոստիկանության տարածած հաղորդագրության համաձայն նախորդին կորեական մի քոլեջում 7 անձանց սպանություն իրականացրած 43-ամյա կորեացին ձերբակալվել է։ Հականատեսների փոխանցումը Օիկոս համալսարան ներխուժած անձը նախ սպանել է ընդունարանի աշխատակցին և ապա կրակվացել լսարաններից մեկում։ Հարձակման պատճառները դեռևս շեշտվում են, հայտնի է սակայն, որ մարդասպանը համալսարանի նախկին ուսանող է։ Խաղաղ օվկիանոսյան Ֆիջի կղզում 1 շաբաթից ավելի տեղացող անձրևների և ջրհեղեղների արդյունքում առնվազն 5 մարդ է զոհվել, ավելի քան 11,000 անձի կլքել են իրենց տները ապաստանելով ժամանակավոր կացարաններում, վնասվել են մի շարք հիմնական ճանապարհներ ու կամուրջներ, մեծաթիվ բնակավայրեր հոսանքազրկված են, չի գործում օդային փոխադրումների համակարգը, հազարավոր զբոսաշրջիկների թողնելով կղզում։ Կոլումբիայում գործող ՖԱՐԿ զինյալ խմբավորումն ազատ է արձակել 10 պատանդների, որոնցից 4-ը բանակի, 6-ը ոստիկանության ներկայացուցիչներ են։ 10 տարուց ավելի անտառային բանտերում պահված գերիները ջունգլիներից տեղափոխվել են կարմիր խաչին պատկանող ուղղաթիռով։ ՖԱՐԿ-ի Կոլումբիայի հեղափոխական զինված ուժերի այս քայլը Կոլումբիայի նախագահ Խուան Մանուել Սանտոսը դրական է որակել, սակայն նշել, թե չի պատրաստվում բանակցել զինյալների հետ, քանի դեռ ազատված չեն բոլոր պատանդները։ 1964 թվականից գործող ՖԱՐԿ խմբավորումն իր նպատակն է հրճակել աղքատների իրավունքների համար պայքարը, այն ֆինանսական միջոցներ է կուտակում թմրանյութերի առևտրից։